Եթե շատ հոգնած ես անհավես, միշտ փողի կարիք ունես, շնորհավոր, դու ամուսնացած ես, և քո կինը ննջարանում հմայիչ է, բայց խոհանոցում ահաբեկիչ է, քո մեծ դղու հետ հույսեր մի կապի, ինստիտուտ չընդունվեց, ոչ մի գործ չունի, դու ունես աղջիկ մի հուրի փերի, սոց ցանցերում ընկած է գերի, լույս աշխարհ եկավ երրորդն անսպասելի, կյանքի որակն ընկավ անտանելի, բարի գալուստ մեր ընտանիք, Ազիզյանը։ Ես արդեն տանն եմ, կարակից խեղտեք։ Ինչ ես անում։ Խեղտում եմ, դու չ ասեցի։ Դուր հեռախոսս, չեմ տալու, չեմ տալու։ Եսի տուն չէ, եսի գազանանոցա։ Ճիշտ ես ասում, պապ, Լևոնը կապիկ, այսք Մարին վագր։ Դու էլ էշ։ Բա դու ինչ կենթանի ես, պապ։ Սատկած էշ։ Մայր էշ ուրա։ Կուխնյայում։ Ա, պաստոն իրա բնում ա։ Ես մաքուր կթալ չկա, ապսեները չես լվացել։ Դե չեմ հասցրել լվանալ։ Ոնց որ չես ես սկսել, հա։ Ախորժակդ մի փակի, հատուկ ուտեստ եմ պատրաստել քո համար։ Ու ինչ, հա։ Հատուկ բաղադրատոմսա, բադը նարինջի սոուսի մեջ։ Օ։ Ուղղակի նարինջ չկար, տեղը խնձոր եմ գցել, իսկ բադի տեղն էլ տավարի միս։ Պարզա։ Մի հատ փորձես։ Հա, ես բադի մի շատ եմ սիրում։ Շատ համոար ուզան։ Իրոք։ Այնքան համովա, որ մենակս էս սաղ կուտեմ։ Կարնուկս, դե դուք էր ես գնամ լվացքը հավաքեմ։ Պարզա։ Ինչն է պարզ։ Գրած է, որ երկար տարիների ամուսնական կյանքի ընթացքում գիրքը մարում է։ Լավելի Ռուզան անիմաստ բաներ է գրած։ Հեչել անիմաստ չի, վերջին անգամ երբ ենք քնել իրար հետ։ Ամեն օր էլ իրար հետ քնում ենք։ Այդ քնելու մասին չի խոսքը։ Հա, հեսա ասեմ։ Երեք չէ, երեք չէ առաջորդը չէ, երեք չէ մյուս օրը չէ, հա, հիշեցի,
Հա, բայց է տերազում էր։ Ու քո հետ չէր։ Սպասի։ Հասի 15-ին էր աշխատավարձի օրը։ Դրամադրությունս էլ բարձր էր։ Հենա է, հիշեցի ոնց էի աշխատավարձ ստանում, նորից գրգռվեցի։ Արի կոտս էլ է։ Չէ, չէ, Գառնիկ, մի արա։ Ստեղ բժիշկ հոգեբանն ասում է, եթե ուզում եք վերադարձնել կորցրած գիրքը, ուրեմն պետք է որոշակի ժամանակ սիրով չզբաղվեք։ Որոշակի ինչքան։ Հոգեբանն ասում է մինիմում 3 ամիս։ 3 ամիս։ Ո՞վ է հոգեբանը, որ մտել է իմ կորցոցը։ Ինքը բարձրակարգ հայ հայտնի հոգեբան է։ Այդ հոգեբանի որտեղ բռնեմ գիրքս իր հանդեպ արտահայտելու եմ։ Բարի գիշեր, Գառնիկ։ Ռուզան, հենց հիմա արի մոտս։ Ոյ, Գառնիկ, խնդրում եմ, մի արա։ Ստեղ գրած է, որ 3 ամիս ոչ մի հպում մարմնի։ Կհանդիպենք 3 ամսից։ Մամ, այն արծաթից ականջողերդ որ կա է։ Չէ, Մարի։ Մամ, միչև վերջ լսի, նոր ասա, չէ։ Ասեցի չեմ տալու, տանելու ես կորցնես։ Ուզում եմ ասեմ, որ ես արդեն կորցրել եմ այդ ականջողերդ։ Ոնց թե կորցրել ես։ Հազար անգամ ասել եմ, իմ զարդերը չվերցնես։ Ուրեմն գնում եմ կոշիկներդ վերցնեմ։ Մարի, մատով չկպնես։ Հա, բայց Մարի, ասեցի մատով չկպնես։ Չկպնես։ Ես արդեն Մարիին էլ չես թողում կպտի քեզ։ Դուք ինձ չեք սիրում։ Հազ դիր ուտեմ։ Սպասի։ Էլի այդ ապու ժուրնալն ես կարդում։ Հիմա ինչա խորհուրդ տալիս հոգեբանը, որ մարդուտ 3 ամիս սոված պես, որ ախոժակը լավ բացվի։ Գառնիկ, ինչի՞ ես տենց ասում, ինքը բարձրակարգ հոգեբան է։ Ինձ մեկա, ես քեզ կպնելու եմ։ Օգնեցեք։ Ի՞նչ ա եղել, աման լվալու հեղուկը տա վերջացել։ Իմ կյանքն ա վերջացել, Իրինան։ Իրինան ա մերը։ Հենց նոր նամակ գտա, որտեղ Իրինան ինձ տեղեկացնում ա, որ լքում ա ինձ ու թողնում ա մենակ։ Զանգում եմ, զանգերիս էլ չի պատասխանում։ Ալիկ, նամակը որտեղից ես գտել։ Իմ նվիրած նապաստակի արձանի տակ, այսպես կապույտ գույնի սիրուն Պուպու շաչուկներով նապաստակը, երկար սպիտակ փափլիկ ականջներով, ես էի Իրինային նվիրել նրա ծնունդի կապակցությամբ, ամոռացա ասեմ, որ ձախ ձեռքին էլ գազար կա։ Բերեմ, տեսեք։ Չէ, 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 պետք չի։ Ոնց կարող էր Իրինան ինպես տղուն թողնել։ Ես ավելի շատ զարմացած եմ, ոնց կարող էր Իրինան քոպես տղուն ուզեր։ Հանգստացի, Ալիկ ջան, հանգստացի, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Հանգստացի, Ալիկ ջան։ Հանգստացի, Գառնիկ, այս առիթից օգտվում ես, ձեր ես գցում, ինձ։ Ես քեզ ձեր չեմ գցում, Ալիկին եմ ձեր գցում։ Լավ, լավ, ես գնամ տուն, կարող է Իրինան փոշմանի ու հետ գա, կներեք։ Մեր զալը մոտավորապես 30 քառակուսի մետր է, բայց եկեք չափենք, որ ճիշտ լինի։ Էսի չես անում, արա։ Տունն են գնահատում։ Ես տունը ծախում ես։ Չէ, ուղղակի հետաքրքիր է, այլ ինչ արժի մեր տունը։ Ինչի համար։ Դե մամ ջան, այսօր դու կակ, վաղը չկակ։ Ես էլ տան մեծն եմ, տունը մնալու է ինձ, բայց չիմանեմ ինչ արժի տունս։
Ո՞նց տունը մնալու է քեզ։ Դե Մարին կամուսնանա կգնա, Լևոնին էլ կհանեմ տնից։ Հեսա ես քեզ կհանեմ տնից, արա։ Ագրեսիվ ես ձյաց։ Եկեք բարձանանք վերևի մասը չափենք։ Ռուզան, հիշում ես, որ Ազատը փոքր ժամանակ ֆուտբոլի էր գնում։ Մենք էլ մի անգամ գնացինք Ազատի թմի խաղը նայենք։ Հիշում ես, անկյունային ինձ պաս տվեցին, ինքն էլ թռավ գլխով գոլ խփեց։ Հա։ Ասում կարող է այդ գնդակի այդ ուղեղն էլ է գոլ մտել։ Ես ինչ ես բեղերդ գիտել, ուստա գառնիկ։ Ռուզանը հիմար բաներ է կարդում ժուրնալներից, հետո փաթաթումա վզից։ Կյանքս կերավ։ Ես քեզ ասում եմ, էլի մի ամուսնացի։ Ամուսնանալուց դու ինձ չէիր ճանաչում, ո՞նց կարայիր տենց բան ասեիր։ Լավ, հիմա եմ ասում, բաժանվի։ Իմ նման ազատ կլինես ու ինչ կուզես կանես։ Էմիլովա, ինքը։ Հլը մի ռոպը, Էմիլը դու ես, խաբում ես արա։ Ես ընկերուս համար։ Ես քվորս համար։ Ես մեզ քվորս համար։ Ես որքորիս համար։ Ես որքորիս համար։ Ես գնացի։ Ես սաղ ցեղի հետ քնել էի։ Չէ։ Սրախ պորկնիկը հլը մնացել է։ Ինչու ինձ մենակ թողեցի Իրինա։ Հիմա ում համար եմ տունը մաքրելու, լվացքանելու, ամանները լվանալու, աշխատածս գումարը ում եմ տալու։ Որև ալիկ ջա, իմացա ինչ ա եղել, ասեցի գա միք չոքեբանական պատյաշկա անեմ։ Շնորհակալ եմ, Լևոն ջա։ Լացի, լացի, եթե ուզում ես։ Դատարկվի հանգստացի, ցավոտան։ Ես քեզ լավ եմ հասկանում, կյանքը դժվար բան է։ Դու էլ պրոբլեմ ունես։ Հա, մի երկու օր առաջ մեր դասարանի Միլենան ասեց, որ էլ չի ուզում հետը շփվի։ Մենք ինչ նման ենք իրար։ Այս զարդատուպը Իրինանը ինձ նվիրել։ Ամեն անգամ, երբ նայում եմ սրան, Իրինանը աչքիս առաջ գալիս։ Ես էլ Միլենային հիշացնող նվերուն եմ։ Ամեն անգամ, երբ նայում եմ Միլենային նվիրած այս նկարին, սիրտս կտոր-կտոր է լինում։ Գիտես ալիկ ջա, ինտերնետում կարդացել եմ, եթե ուզում ես քո սիրած մարդուն մոռանաս, պետք է իր ամենաթանկ նվերը ոչնչացնես։ Իրո՞ք։ Ստեղ չագու չունես։ Ես արդեն տանն եմ, կարակ ինձ հանեք կախաղան։ Պապ։ Չէ։ Պապ։ Մարի, ասեցի չէ։ Հաստատ չէ։ 100%։ Ինչ էլ ասես, ասելու եմ չէ։ Օքեյ,
Քո մոտից թաքուն 10,000 դրամ փող եմ վերցրել։ Չես ժղայնանում, չէ՞։ Ես ինչ արագ անցավ ես երեք ամիսը, արի մի հատ քեզ գրկեմ։ Յա։ Գարնիկ մի արա, հլը մի օր անցե։ Յա։ Հիմա ինչ ասում այդ խառնակիչ հոգեբանը։ Ասում ա, որ կանայք ավելի խելացի են տղամարդկանցից։ Եվ կինը պետք է լինի տան գլուխը։ Ռուզան, հեսա գլուխըդ կպոկեմ, կդառնաս տան անգլուխը։ Բրի։ Ո՞վ է բրի, է։ Հազ դիրուտ եմ։ Կեր։ Իսկ այդ ամսագրում չի ասում, որ ուտելիքը պետք է մի քիչ համով սարքես։ Սա խոհանոցն է, բայց մի քիչ կոսմետիկ վերանորոգման կարիք ունի։ Հատակը ամբողջությամբ սալիկա պատված է։ Ազատ, ովքեր են ես մարդիկ։ Ուշադրություն մի դարձրեք, պարսիկ ուսանողներ են, վարձով են ապրում։ Գնացեք ստուցարա։ Շատ լքտե են իրենց պահում ես պարսիկները։ Հա, լավ, մենք կմտածենք, ձեզ կզանգարենք։ Սա իմ այցեք հարտնա, կսպասեմ ձեր զանգին։ Գինեկոլոգ Ազատ Ազիզյան։ Հետևը նայեք։ Հա, բրոկեր Ազատ Ազիզյան։ Այո, եկեք ձեզ ուղեկցեմ։ Դե, սկսեցինք։ Առաջինը դու ջորդի։ Չէ, դու։ Չէ, դու։ Չէ, դու։ Լավ, արի սենց որոշեք։ Ասա, ռուժ թե գիր։ Գիր։ Լավ, ես կսկսեմ։ Ես հիմա կպշրեմ այս զարդատուպը, որ նվիրել է ինձ Իրինան, և կազատվեմ ցավու տարապանքից։ Ես կմոռանամ բոլոր այն լավ օրերը, որ մենք ապրել ենք միասին։ Մոռացրին Իրինա, վերջ այն արցունքներին, որ հոսա հել։ Լևոն, Լևոն, հել։ Ես ինձ չեմ վերջացրել։ Լևոն, վերջացրի, հիմա դու ջարդի։ Չէ, ալիկ ջա։ Ջարդի ասում եմ։ Ես Իրինային առանց այս զարդատուպը կոտրելու էլ կմոռանամ։ Ալիկ ջա, ջարդի ասում եմ։ Մենք պետք է մոռանանք այդ դավաճաններին։ Տեսար ես ոչ ջարդեցի Միլենայի նկարով իրան մոռացա։ Ալո։ Հա, Միլենա։ Ուզում ես էլ իրար հետ շփվենք։ Հա, հա, համաձայն եմ, հիսա գնամտով խոսանք իրար հետ։ Հաջող, ալիկ ձյա։ Կարնիկ, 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 արտնացի բան եմ ուզում ասեմ։ Կարնիկ, արտնացի։ Ինքը քո սիրած ժուրնալի մասն էի ուզում ասել։
Հիշում ես, որ ասում է երեկամից պետք է սիրով չզբաղվենք։ Փոշմանել եմ։ Համաձայն եմ։ Արի մոտես։ Բայց մի րոպե, եթե մի քիչ չդիմանանք, գիրքը ավելի կուժեղանա։ Չէ, Ռուզան, գիրքը հենց ինձ ուտում է։ Բայց հոգեբանը 3 ամիս է ասել, հլը չի անցել։ Թկաշ թե չի անցել, արի մոտես։ Ահ, լավ որի, բա գիշերանոցը չես հանում։ Հլը մի րոպե։ Բա որ հոգեբանը իմանա։ Ոնց պետք է իմանա, Ռուզան ձեր է սարնում։ Չնայած ճիշտ ես ասում։ Ես էլ նենջա սենյակա։ Շատ լավ սենյակա ու ունի իր անհատական սանհանգույցը։ Լավնա, վատը չի։ Վայ մամա ջան։ Վայ մամա ջան։ Չեղավ Ռուզան։ Ես էդ հոգեբանն ա Գառնիկ, տեսար որ եկավ։ Ասում են, չեք իմանա։ Դու ես հոգեբանն ես արա։ Այո, ես եմ։ Ես մեղավոր չեմ, ինքը ինձ համոզեց։ Խնդրում եմ ներեք ինձ։ Այ համբալ, դուրդ կգա չթողեմ կնգատիր եք համիս կպնես։ Խնդրում եմ հանգստացեք, իմ գրած հոտվածները անիմաց հոտվածներ են, դրանցով ես միայն փող եմ աշխատում, կանակեր հիմար-հիմար հավատում են ինձ։ Ես խափում ես մեզ։ Հաջողություն, Իրինա։ Հանգստացա, հիմա ես վստահ կարող եմ ասել, հաջողություն, Իրինա! Բարևալի։ Հա! Իրինա, որտեղ էիր այսքան ժամանակ, ինչու էիր ինձ մենակ թողել։ Ներ իր ինձ ալիք, ուղղակի ես այս ամսագրում մի հոդված էի կարդացել, որ եթե 3 ամիս իրար հետ չշփվենք, մեր գիրքը ավելի կուժեղանա, բայց ես չդիմացա։ La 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 Մեր սերը երբեք չի ծերանում։ Ալիք, Ալիք, ես իմ նվիրած զարդատուպը ջարդել ես։ Այո, այ հիմա ես իսկականից հեռանում եմ։ Իրինա, Իրինա, խնդրում եմ ներ իր ինձ։ Իրինա, ես կնորոշ եմ։ Իրինա, ես չեմ ուզում կոտրել։ Իրոպե, առանձնապես չեմ կոտրվել, ես կնորոշ եմ, Իրինա։
Ha-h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 a